Ես ստիպված եմ ելույթ ունենում, տիկին Սամսոնյան։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի՞ Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչը իրանք տենց պահում։ Այսինքն վայել չի սենց պահված, նիստի դահլիճում բղավում եք, ընդհատում եք ելույթ ունեցողին, հարգելիս դուք, որ ելույթ եք ունենում, 88 պատգամավոր ունի իմ քայլը Դաշինքը, որևիցե մեկը չի բղավում, չի բղավում, կամ եթե նման բանա լինում, դրա արձագանքը լինում է, մի արեք տենց, հարգելիներս, մի արեք տենց, չի կարելի, խոսքը ոճաբանության մասին է, ու դա բոլորին է վերաբերվում, բոլորին կրկնում եմ, այսինքն հետ ինչ խոսալու ձևա, խոսում եք ստեղ, ատելության մտնոլորդ եք գալիս խոսում, ինչ-որ բաներից եք խոսում, ես տեղից հասկսվում, երբ որ ծաղրում ենք, երբ որ հեգնում ենք, այնքան հեգնեմ սաղին, որ որևից է մեկին պակաս չթվա, հետ ինչ ձևա, պետրոսյան Գևորգը գալիս ստեղ կարում, ավելի լավ է տղեն տղուն կապլի մեջ, հետ ինչ խոսալու բաներ, հետ իտենց թեմայի մեջ էր, հա, ուրեմն մի արձագանքեք տեղից, ուրեմն մի արձագանքեք տեղից և մնացեք պատգամավորին վայել չափի մեջ, ժամանակ, դու չի, դուքա, ուրեմն ժամանակին վերեք կենում ասում եք, դուք ինչ ընդհանրապես գիտեք, պատգամավոր եք, ես ենքան փորձ ունեմ, ես ենքան փորձ ունեմ, այդ ինչ փորձի մասին ա խոսքը, հոկտեմբերի 2 կազմակերպելու մասին ա խոսքը, ստեղ ես դահլիճում, թե ես խոսակցության մեջ տղեն տղուն բանը, սիրուն գեղեցիկ ասելու մասին ա խոսքը, բոլորը թող մնան, պատգամավորին վայել բաների մեջ, չափանիշների մեջ, դալիճում գոր ումբ է, բան անում անում, չարձագանքում, ելույթ ունեցող էդ հավասար խոսում, մի արեք տենց բան, կրկնում եմ արձագանքը, ընլելույա տասնապատիկ ավելի ուժեղ, թող ոչ մոգ չկասկացի, էդ արձագանքը եղել է, երբ որ մենք իշխանություն չենք եղել, որևից է մեկիս չենք վախեցել, հիմա դուք պատկերացեք դրա արձագանքը ոնց է ալնելու։